Burgu Muviega. Vezi cum. Ha? Vezi cum. Deli Sheriva, hoca. Sheriva, laf. E tank araç. E tank araç. Ernik öre. Ernik. Ernik, Diego. Hayastana. Եվ Հայաստանի ժողովուրդը պետք է հասկանան, որ բադրազմի մեջ ենք, լուրջ է բաց բադրազմ, մեր բոլոր ուժը պետք է զորաշարժել այս բադրազմի համար, որովհետև շուտ վերջացնենք. Ինչքան գամաց աշխատենք, այնքան երկար վիլա, այնքան դժվար վիլա, այնքան զոհեր վիլան, պետք է հիմա մեր ամբողջ ուժը դնենք այս գործի մեջ, հաղթենք ու վերջ. Խաղաղություն վիլա միայն մեր հաղթանակով. Անկարելի է խաղաղություն տեսնել առանց մեր հաղթանակի. Իրավունք չունենք ծաղրելու. Չեն կնար, ծաղրի բերի ընենք։ Ինչքան դժվար է Հայաստանի տնտեսական վիճակ, լավ, հասկացանք դժվարությունները եւ այլ, բայց բադրազմն այդպես է, բադրազմը միայն դժվարություն է, բադրազմը հաճելի բան չէ, եթե մարդիկ կմտածենք, որ իրենց բարձ կյանքը գրնան շարունակել, եւ նույն ադեն բադրազմ դանի, բերի հասկանան, որ բերի զողվենք, բերի լավ չուտենք, բերի լավ չի հատնենք, բերի թբրոց չերտանք, բերի այս ամեն բաները չմոռնանք, մեր ամբողջ ուժը տնենք ռազմական գործի մեջ, հաղթենք ու հետո փլոյիս համար ավելի լավ գտա, փլոյիս համար։ 89 թվականին ազատ արձակվեցավ Փանդեն հունվարին։ Այդ ընթացքին էր, որ հայրը եւ կհարցներ իրեն, թե ինչու համար ինքը այս գործերում մեջ կմտնե եւ այսպիսի վիճակի մեջ կհայտնվի, ինքը պատասխանած էր հորը, որ եթե թուք սկսած լայիք այս գործը 50 տարի առաջ, մենք հիմա 50 տարի առաջ կլայինք արդեն, եւ կշարունակեինք ձեր սկսածը, թուք ուշ մնացած եք։ 89-ին Փանդեն արձակվել են ետք խրկվեցավ Եմեն, ուր ես միացա իրեն, եւ շուրջ 2 տարի մենք թափարեցանք արևելյան Եվրոպայի տարբեր երկիներ բավական վատ վիճակի մեջ, նյութական, եւ 1990 թվականի հոկտեմբերի 6-ին վերջավես Մոնտեն ժամանեց Հայաստան։ Առաջին 8 ամիսներուն ընթացքին, որ ինքը Հայաստանի մեջ կգտնվեր, աշխատեցավ գիտություններու ակադեմիայի մեջ եւ ազգակության ինստիտուտի մեջ, այդտեղի մասնակիցներու օգնությամբ կփորձեր պատրաստել քիրքը Հայաստանի եւ իր հարևանները։ 91-ի օգոստոսին ամուսնացանք, եւ սեպտեմբերի 12-ին կամ 14-ին ինքը մեկնեցավ Շահումյան, այնտեղ մասնակցեցավ Էրկեջ Մանաշիտ եւ Բուսլուխ գյուղերու ազգակրման։ 1992-ի փետրվարի 4-ին գնաց Մարդունի որպես շրջանի հրամանատար։ Իր Մարդունի երևելեն անմիջապես հետո կարծես թե արդեն սկսավ հայտնի ելնել փոփոխությունը, կատարվող փոփոխությունը շրջանի մեջ։ Հետաքրքրական էր, որ այդ թվականին սկսյալ արդեն ժողովրդի մեջ զգալի օրենք փանը փոխվեցավ։ Իրեն գվերակրեին այն հանգստությունը, որ խաղ բնակչությունը ուներ իր ներկայության, այսինքն այդ օրերում էր, որ թրքական, ազերիական թիրքերը, պաշտպանական թիրքերը հերացան Մարդունի շրջանակներեն, եւ բավական դժվար էր այլևս գրադով ռմբակոծել քաղաքը։ Շոնիկներ ու նստեք, դու առաջ եք դա, դու առաջ եք դա, գիտա, գիտա, գիտները։
Ուրեմն այսօր մոտ 9 կիլոմետր առաջ եկանք, իսկ 3 գրվեցանք Չարեկտարի վրա, ջեղկեցինք իրենց շատ ուժեղքից, շատ ուժեղ մարդեր կացին 3, ամենայն թևս գրցանք ջեղկել և 3 ալ մոտ 10 կիլոմետր առաջ եկանք. Հիմա մեր նպատակը թեր շատ ավելի առաջ երթալն է, բոլոր ուղտիներում վրա դաղակ առաջ կացած են, Ալդաբան, Նարեշտակ, Լաչինի շրջաննալ առաջ եկած են, ուրեմն հիմա քործը թեր ընթացքի մեջ է և թեր ճանապարհը շատ երկար է, շատ չէ։ Մենք վերջապես հազարավոր դարվա տան, դարիներու նահանջ են հետո արիտունինք առաջ երթալու, մեր հայրենիքի տարբեր պատմական շրջաններ ետ վերամիացնելու, ուր որ կացած ենք հայկական Վանկա, Եկեղեցիկը, անշուշասիկը պատմական Հայաստան է, այն գամայական սահմաններ, որ կծեցին 1921 թվականին, ոչ մեկ գաբունին իրականության է։ Եվ մենք վերը հաստատենք իրականությունը մեր զենքերով, թշպախտապար։ Լավ գլար, եթե ազենները հասկնային, որ լավ, իրականություն է, ընդունեին և ասեին լավ, սեզի է վերջ։ Երբ ապրիլի սկիզբը այցելեցի իրեն, Քելբաճար, կկալեինք երկուքով, մինակեինք, նայեցավ ինքը իր չորս կողմը գտնվող ժայրերում և սավ գիտես հետը, դեռ չեմ հավատար, որ կրավեցինք։ Առաջին անգամն էր, որ կարծես թե այդպիսի խոստովանությունը կներ ինքը, երբեք չէ ասած, որ դժվար է, այսպես է, այնպես է, միշտ գիտեր, որ պիտի ընե և գնե։ Եվ հետաքրքրական էր ինձի համար տեսնել, որ ընել են հետո արդեն հաջողությունը, ունենալ են հետո արդեն խոստովանեցա, որ շատ վտանգավոր գործողություն էր։ Բայց ես չեմ Sizlere az vurmayacak. 10 saat vakt veririz size. Ya oğlan!
soruşurlar. Aa, ne yapıyorsun sen? Ne yapıyorsun sen? Lazım yani değil. Şey var. Yok, öyle lazım bir değil. Şey yapma ha. Öyle bir şey yapma. Եթե չհաղթենք ասպալրեզի մեջ, այդ մյուս խնդիրները միայն ավելի վատ պետի կարնան, և նաև մեր բատմությունը իմ գարդիկով գրնան վերջանալություն։ Հայաս բատմության վերջին էչը գրնան տարձնան, եթե գորսնցնենք ասխովալ մասը։